Ուրախ եմ նորից այսօր անդրադառնալ այն թեմային, որը խորագրել եմ Բադիկ Հայոց Պոդկասթ։ Բադիկ Հայոց Պոդկասթի և Հայոց Բադիկները Պոդկասթի միևնույն է։ Նրանք ամբողջությամբ այսօր ձեզ հետ միասին քայլ առ քայլ կգնանք մինչև մեր պարտությունից առաջ 10,000 թվականը և կառնչվենք մեր նախահիմնի արմատներին, որն այսօր 12,000 տարեկան է, աշխարհի ամենահնագույն հայտնաբերված կառույցը, որ հայտնաբերվել է Պոդկասթում։ Ահա այս Պոդկասթը, որը կոչվում է Գոբելինի թեփը։ Այսօր գիտական հանրությանը, միջազգային գիտական հանրությանը ծանոթ է որպես Գոբելինի թեփը։ Դրա համար ես երբեմն այստեղին եմ օգտագործում։ Մի փոքր աշխարհագրական տեղեկություն, Գոբելինի թեփը գտնվում է, ահա, գտնվում է Ուրֆա, այսօր Ուրֆա, հնագույն հայկական Օրոն և Եդեսիա քաղաքից ընդամենը 14 կիլոմետր դեպի արևմուտք։ Նույնն է, նրա հին անունը եղել է Օրոն, իսկ 303 թվականին մեր թվականությունից առաջ արդեն դա անվանել է Եդեսիա, ի պատիվ ինչ-որ հունական, մակեդոնական, ավելի ճիշտ քաղաքի։ Հետագայում ես մի փոքր նորից տեղեկություն հաղորդեմ, որ Եդեսիա միջև մեր թվականության 12-րդ դարը ամբողջությամբ միայն բնակված է եղել հայերով, այսինքն այս ամբողջ տարածքը եղել են հայեր, և այդ մասին վկայում են ոչ միայն հայկական աղբյուրները, այլև արաբական աղբյուրները։ Մի խոսքով, եւ միայն 1637 թվականին այս տարածքը ընկնում է Օսմանյան թուրքերի կիրառության տակ։ Այս տարածքում ամբողջությամբ 12,000-ամյա հնությամբ մասուխներ են գտնվել։ Գոբելինի թեփն և Պոդկասթը իր սկզբնավորման օրվանից մինչև այսօր տեղի բնակության համար համարվել է սուրբ վայր։ 1960-ական թվականներին այստեղ են եկել ամերիկացի հնագետները և թուրք հնագետների հետ պեղումներ են կատարել, բայց գտել են, որ այս այն կողմից դուրս ցցված այդ վեմերը կամ սյուները իրենցից ներկայացնում են ընդամենը 5 գերեզմանոցի ինչ-որ մնացորդներ, և այդիվ փակվում է հարցը մինչև 1994 թվականը, երբ այս տարածք է գալիս Գերմանիայի հնագիտության ինստիտուտի աշխատակից Կլաուս Շմիդտը։ Նրա մասնագետի հայացքը, աչքը անմիջապես որսում է այդ տեղանքը, որ Գոբելինի թեփն այդ 15 մետրանոց այդ գագաթը կլորավում, անպայման մարդու ձեռքի աշխատանք է, ոչ թե բնության, այլ մարդու։ Առաջին իսկ ուսումնասիրությունը տալիս է ցնցող արդյունք։ Այդ ժայռը, այդ սյունները, վեմերը, երբ ուսումնասիրում են ռադիոածխազնային մեթոդով, տալիս են 12,000 տարվա հնություն, բայց միևնույն է, դա ոչինչ չէր կարող ոչ մի նշանակություն ունենալ մինչև 1995 թվականից, արդեն Շմիդտը սկսում է այդ տեղագիտական աշխատանքներ։ 96 թվականից մինչև իր կյանքի վերջին վայրկյանը, մինչև 2014 թվականի հունիսի 20-ը նա անխոչ աշխատել է և ղեկավարել է ամբողջ այդ տեղագիտական աշխատանքներ։ Ինչ է ասել, ես շատ թեթևակի ասեմ, ուղղակի ինչ են ասել հնագետները, և հետո արդեն ասեմ այն պատմագիտական սենսացիան, որ իսկապես այսօր մենք այստեղ այս դահլիճում առնչվում ենք։ Ուրեմն Շմիդտը գտնելով, որ այս տարածքը 12,000-ամյա հնության
ամենա այս երկրագնդի վրա հայտնաբերված ամենահին կառույցն է։ Եվ նրանք արդեն գիտեք, որ եգիպտական բուրգերից, շումերական քաղաքակրթությունից, բոլոր հնություններից 5-7000 տարով վաղեմի է, քան մյուսները։ Բայց այստեղ մի բան կա, քան որ Կլաուս Շմիդտը ծանոթ չէր այն ամբողջ եզերագիտական առասպելաբանությունը, անբանությանը, որ այս մարդիկ տիրապետում էին մինչև այստեղ, այսօր մենք նորից կանգրադառնանք և դուք իսկապես ցնցող կլինի, որտեղ մենք գիտենք, որ նրանք այս 12000 տարվան, նրանք մյուս են արել նաև 26000 էն տարի, որովհետև նրանք տիրապետել են պրոցեսիայի շարժման, հայերեն ասած խեց գետնաշարժին։ Կլաուս Շմիդտը գտնում է, որ այս տարածքը, այս հսկայական կառույցը, որում ասեմ նա պեղել է միայն 5%-ը, ամբողջ կառույցի, Գոբեքի թեպերի, և այսօր 90-ից 95%-ը դեռևս գտնվում է հողի ներքում, հողի տակ, և բացահայտված չէ։ Նա բացել է ընդամենը 4 բադին, բադին ուս եմ ասում, ինքը ասում է ծիսակրոնական տաճար։ Եվ ահա, քանի որ բագիների սյուներին նա հայտնաբերել է միայն վայրի գազանների պատկերներ, ենթադրել է, որ պետք է անպայման այս ստեղծած մարդիկ լինեին որսորդության կարգավիճակին, այսինքն քոչվորական ցեղի մակարդակին։ Եվ նրանք, քանի որ այնտեղ կիրառված քարերը հիմա կասեմ, բայց մի փոքր պատմեմ, որ այդ ամբողջ օգտագործած նյութական արժեքը իրենից շատ մեծ տեխնիկական և մարդկային ռեսուրս էր պահանջում, որպեսի կառուցվեր։ Դրա համար եզրակացրել է Շմիդտը, որ Գոբեքի թեպեն երել է այն հիմնական վայրը, որտեղից և միջոցը, որից սկսվել է գյուղատնտեսությունը, հացամշակությունը, որը դարձյալ ես հերքելու եմ հիմա, ձեզ էլ միասին։ Այսինքն 2000 տարի իշխելով այս բարձունքի վրա, այս 20-24 կառույցներից բաղկացած այս համալիրը, հանկարծ այստեղ բնակող մարդկանց կողմից հողով ծածկվում է, փակվում է, թաղվում է, որովհետև նրանք որսորդության կարգավիճակից արդեն անցել են գյուղատնտեսության կարգավիճակին, այսինքն քչորությունից նստակյացեին, որը դարձյալ, որի դեպքում եմ ասած ես համաձայն չեմ։ Ինչու, որովհետև այս տարածքը 2000 տարի հետո, այսինքն մեր պատմությունից առաջ 8000 թվականին ամբողջությամբ ծածկվում է ջրով։ Ինչու, բայց ես ջուր ասեցի, բայց հողով, դեր ռուս հետազոտող Անդրեյ Սկլյարովը ևս ասել է, ուսումնասիրելով, չէ որ նրա աչքերը արդեն տեխնիկական գծով էր շատ վաղ, նա գրել է, որ սա անպայման հերելի կամ ջրհերելի արդյունք է։ Եվ ահա այս լուսանկարը դուք արդեն տեսնում եք այն ավակալած շերտը, որով բարձրացել է ջուրը։ Եվ ահա այս շերտով բարձրանալով ամբողջությամբ ծածկել է այս օտասարը։ Եվ ամբողջ այս կառույցը 20-24-ից բաղկացած այդ հսկայական տաճարները, հսկայական բադիները մնացել են ջրի տակ։ Բայց այնպես են կառուցված եղել, որ երբ նախընտրել են ջրերը, նորից նրանք իհայտ են եկել, իհարկե պերմունների շնորհիվ նրանք ամբողջությամբ այսօր 4-ը կամ իրենց ողջ շքերությամբ։ Այս ամբողջ տարածքը հիմնականում պեղված է այսքան մասը, որը կազմում է 90000 քառակուսի կիլոմետր, 90 կիլոմետր քառակուսի տարածք,
300 մետր, 300 մետրի վրա։ Անցեք հատրե։ Չէ, մի քիչ հետինացեք, հետինացեք, սրա երկրորդը։ Եր աստա այն հիմնական աշխարացում հայտարարություններ, որ մարդիկ առաջվեցին Կլաուս Շմիդտի ամբողջ հետազոտական աշխատանքի արդյունքին։ Այստեղ նշված է 12,000-ամյա տարիքը, որը մինչև այսօր իրոք հնցող սենսացիոն հայտարարություններ և Կլաուս Շմիդտը ստիպեց աշխարհի պատմագետներին պատմությունը սկսել նորից, սրբագրել ամբողջ պատմությունը և սկսել հայկական միջակայքից, հայոց բեռնաշխարհից։ Ես այս գրությունը պահպանված է բագիններից մեկի Սյունասյան վրա։ Գիտեք, ասա կառուցված է, արդեն հակագծ է, գիծն է, Կլաուս Շմիդտի կողմից կատարված։ Երբ ես հասկացա, որ բագիններն են սրանք հայոց, և բագինները հայոց պատկաստված է, ուրեմն Ա ակ և Բ ակ, երկու ակ են իրենցից խորհրդանշում։ Եվ գեն, դա երկնքի, երկրի, գեյավ, որը շատ ճիշտ օգտագործել է Գրիգոր Նարեկացին իր եկեղեցի տանը, որտեղ հավաքվում են գեպի երամանքները։ Ահա այս չորսը արմատից բաղկացած Բ, ակ, Գ, ինը հայոց բագինն է, որը հենց հայ մարդու մեղքով կորսվեց և այլոց մեղքով, այլոց օգնությամ գտնվեց Կովկասի վրա։ Մի փոքր առաջ որ տանեք, այս չորս բագիններն են, որոնք հայտնաբերվել են Կովկասի վրա, բերվել են արդեն, այսօր կամ, բացված է։ Եվ ես, քանի որ ինքս արդեն ունեի 10 թվականին, ձեր սեղանին արդեն դրված էր եզերագիտությունը և եզերաբանությունը հայկական ժայռապատկերներում աշխատությունը, ես իմ աչքն էր սովորեր այստեղ տեսնելու ամբողջ այն ժայռագրային նշանագրերը, տարելը, մաստիոցյան և կադմիան նշանագրերը, որ կային։ Եվ հետաքրքիր այս ժայռագրությունը, որ ես ընդամենը դրեցի կողքին և պարզվեց, որ համարյան նույն գծագիրն է։ Եվ մի բան էլ ասեմ, որ ժայռագրությունը ինձ հուշեց, որ այս կառույցներից ան չունի կենտրոնական սյուն։ Հիմա մենք անցնենք ամբողջ կառույցին, թե ինչ է իրենից ներկայացնում բագինը։ Սիրելի հայեր, որ այսօր հավաքել եք այստեղ, սիրելի բարեկամներ, նայում ենք այս կառույցին և ես անկեղծ ասած մի քիչ երևի այսօր հուզվում եմ, առաջին անգամ ավելի լավ էր, քան այսօր, բայց այս կառույցին ուզենայի միայն մի անգամ հպվել այս քարից, թե ուզայն ամենաթեթև քարին, որովհետև այս 12,000-ամյա մտածողությունը այստեղ ամբողջությամբ պատկերված է։ Կենտրոնական մասում նրանք պատկերել են, դրել են ավելի ճիշտ երկու հիմնական հաղթասյունները։ Հաղթասյունները նորից կապված են Վահագնի, մեր Վահագնի 8-րդ պաշտելի հետ, երբ նա կարողացել էր մահվան ճանկից փրկել 3 մանկուկին և իջեցնել դեպի հարավ։ Ահա այդ կրկագործության ընթացքում նա կանգնեցնում է երկու հաղթակոթողները և բոլոր տեղերում, բոլոր բագիններում եղել են այս հաղթասյունները։ Ընդ որում հաղթասյունները
բավականին 3.5-ից մինչև 7 մետր բարձրության, 10-ից մինչև 40 տոննա կշռող կառույցներ են, որոնց խարիսկը մինչև այսօր էլ այս ձևը մենք օգտագործում ենք, խարիսկում փոքրիկ բուն են փորել և այս անցկացրել են այս բնի մեջ, կանգնեցրել են այս բնի մեջ, ընդ որում բունը եղել է 10-ից մինչև 30 սանտիմետր։ Դուք պատկերացնում եք այս տոննաները ոչ կանգնեցրել այս բանի մեջ, և հարսները մինչև այսօր են ամուր կանգնած են իրենց տեղերում։ Բացի այդ, այս շարավով կենտրոնից եթե վերցնենք, 5-ից 15 մետր շարավով կամ 10-ից 30 մետր տրամադրծով կազմել է ամբողջ Բաքնի առաջնային ակը, առաջնային շրջանը։ Ընդ որում ես այստեղ մի փոքր անդրադարձ կատարեմ մեր արտասահմանյան գիտնականների կարծիքին, որ այդ ժամանակ մարդիկ չիմացել ինչ բան է ակը, բայց խնդրեմ չէ, որ ակի շրջանագծի օվալի ձևով են բոլոր հատական բակիները կառուցված։ Այստեղ դուք տեսնում եք, որ կանգնած են եղել պատրաստված է խորան։ Այս երկու հիմնական խորանը 3 սյուների միջոցով է կանգնել։ 3 սյուների միջոցով այստեղ այս սյուներից այն կողմ կառուցվել է բավականին բարձր, ինչ որ կառույց, որի վրա դրվել է սալերը։ Այս սալերը քարմեղաններ դարձյալ պարը վերարված է Գրիգոր Նարեկացուց, քարմեղաններն են դրված։ Այս Բաքնի 3 խորանից հետո, եթե դուք նկատում եք, անպայման կառուցված է եղել Գահնի խոշ, որը ունեցել է Ադիտոն կամ Անդիտոն անունն ունի, այսինքն դա հունական անուն է, այս Անդիտոնը պատմակուր հայկական անուն է Անդի, երկնային դիերի տունը, Անդիտոնը, սամ Անդիտոնը եղել է, նորից ասում ես չեմ կարող ասել, բայց հավանաբար Գահնի անցումների, որտեղ մեր եկեղեցիներում միշտ ունեցել են Գաղտնի անցումներ, եթե եղել են հարձակումներ, եթե եղել են ինչ-որ, չգիտեմ, այդ Գաղտնի անցումներից անցել է, ինձ թվում է հենց այդ նպատակով է այս Անդիտոնը կառուցված։ Ուրեմն, բացի Բաքնի ակից, նաև Բաք սա հատակն է, հատակը նորից նշանակում է հատված ակը, անունը դա է նշանակում, հատված, կտրված, հատված ակը։ Այստեղ եթե դուք նայում ես, սա Բաքնա հարթակն է, ընդ որում այս անուններ, այս բառերը դեռևս պահպանված են մեր լեզվականների կողմից։ Բաքնա հարթակը ինչու է դրվել, կամ նստելու տեղում թերմի 10 շար բաց է, նստելու համար մի քիչ բաց է, բայց համենայն դեպս այստեղ հավանաբար դրվել են արձանները, կուրքերը, նվիրաբերած ամբողջ հարստությունը ցույց է դրվել մարդկանց։ Ես այդպես եմ կարծում։ Այնպես է կառուցվել, որ այս կենտրոնական սյուները, որոնք տեյաձև են, հետո մենք ցույց կտանք, այս տեյաձև սյուները այնպես կառուցվել են, որ իրենք նայել են դեպի խորանը, մյուս կողմում արդեն այս մասից եղել են դեպի Բաքին։ Իսկ մյուս սյուները, որոնք իրենց գլուխները, իրենց կտուցներով նայել են դեպի կենտրոնական սյուները, շարվել են մի շարավով, որը կազմել են Բաքնի առաջնային պատը։ Դուք ուշադիր եթե նայեք, սա Բաքինն է իհարկե, վերնագրված է Շմիդտի կողմից, այստեղ Հալաբաքինն է, այսինքն Բաքնի քարող 3-րդ ակն է, որը դարձյալ բոլորում է, այստեղ նորից կան սյուներ, էլի կանգնեցված, որը ամբողջությամբ առնվում է այս Բաքնի առաջնային ակը, այսինքն ստեղծելով 2 ակն, B ակն, և այս B ակն իր մեջ ենթադրում է
իր երբ երկիրը, հողը, գեյի, որնակ նույնիսկ պակե, պագանել բարը դարձյալ պամ, այս ինչյուն է, ձայնային առաջացալ ինչյուն է, որը գեն հողն է, այսինքը պակե հողին, երկր պակել, այսօր այդ պամներ են հողնակործում երկիտ և պակել պակել. Այս ամբողջ կառույցը տվել է իր բարի արմատները հիմնականը, խնդրեմ։ Երկրորդը, որ իսկապես ցնցեց ինձ, որ Պորտասարը տառադարան էր, ես այնտեղ տեսա մաստիոցյան տառերը, նշանագրերը, ինչ է ստացվում, մեր տառերը 12,000 տարեկան է, ինչ է ստացվում, Պորտասարում որոնեց և մի քարի վրա կուտակված գտավ մեսրոպը, այն ժամանակ դեռ մաշտոց չէր, մեսրոպը, և նշում է հանց երազում, իշպերություն է հավաքվում, մի քարի վրա կուտակված նա տեսավ ամբողջ նշանագրերը. Արդյոք մենք կհանդիպենք այս նշանագրերով քարին Աստված գիտի, գուցե և կա այդ քարը դեռ պահպանվել է, սա ամբողջ Պորտասարի կառույցն է, որը այսքան մասն է բերված, սա պոչային հատվածն է, խնդրեմ առաջնակը, ահա և Կլաուշնիտի կողմից գծագրած ամբողջ հիմքերը, գիտեք այս կապույտով գծվածները հիմնականում Շմիտը գտնում է, որ 2-3000 տարով առավել հին են, այսինքն 15,000 տարեկան են, քան այս բագինները տեղված, և նա գտնում է, որ հենց այնպես չէ, կան մարդիկ այստեղ ստեղծեցին այս համալի 24 բագիններից, նմանատիպ բագիններից կարացված այդ հսկական համալիրը, այդ դա 3,000 տարի շարունակ եղել նրանց պապերի սրբատեղին։ Այսօր եթե մենք համեմատենք, որ մենք ընդամենը 2,000 տարեկան ենք Քրիստոսից այս կողմ, ուրեմն մենք պատկերացնենք անգամ մինչև այս բագինները եղած այն ժամանակային տարածքը, որ եղել է արդեն այս փոքրիկ բլուրը սրբավայր։ Ինձ համար այս պոչիկը շատ զարմանալի էր, որտեղ ես այստեղ տեսնում եմ այն հունական նշանագրերը, որոնք ինձ շատ-շատ ծանոթ էին հայոց ժառանգությություններից։ Ահա և այս առաջինը, սա հայերեն ստարն է, հայերեն ես տարը սան, դա մենք խորդապատկեր են, նշվել է որպես հարավային կիսավունդ, հարավային հրեկ ամար, ինչպես սիրում էր ասել շիրակացին։ Ահա հարավային հրեկ ամարը, որին մենք անվանում ենք ինչ հարավ, հարություն, հարավ բարը նորից եմ ասում, սա մեր հայերենում հարավ, հարար, հարավ, հարեցի, հարեցիր, հարեց, հարություն անում։ Այսինքն իսկապես ամբողջ առասպելականությունը 91 համաստեղությունների հայոց այնպես է կառուցված, որ անգամ Վահագնը 3 մանկուկին, այսինքն մեր ծիրկաթին գալակտիկան և 2 եղբայրների հետ, որոնք այսօր էլ կան, այսօր նրանք կոչվում են Մագելանի մեծ ու փոքր աստղեր, այսօր նրանք գտնվում են հարավային կիսագնդում, այդ 3-ին նա իջեցնում է դեպի հարավ, որպեսի հարությունը առած վերադարձան դեպի հյուսիս։ Ահա և հենց այդ ոտնահետքերն է, որ կոչվում է հար դիակող ճանապարհ, այսօր ասել են հար դիակող ճանապարհ։ Այս տարերը, այս նշանագրերը, ընկերներ,
ամբողջությամբ կամ սա դեպագնի կենտրոնական սյան վրա կատարված նշանագրերն է։ Առաջին սա, երկրորդ սա, երրորդ սա, ուրեմն հարավային հրեկամարը դարձյալ բաղկացած է երեք երկինքներից։ Մենք այսօր այս չենք Հայաստանի ունեցած աշխարհագրական դիրքից, բայց մեր ժայռերում և Պորտասանի վրա ամբողջությամ պատկերված են այս առասպելաբանությունը։ Սա ժառանգություն է, ես քիչ աշխատել եմ, այնքան քիչ վերցնել, այս ժառանգությունը նշանակել է հոսիս, հյուսիս, հույսային, մեր հույսերը։ Մեր հույսերը այսօր այդ տեսերքում դիտարկելի են, մեր 7-րդ երկնքի 8 ցերն են։ Եվ ահա, երբ այս «Ո»-ն հայերեն և «Ս»-ը միանում են, դառնում են մեկ ամբողջություն, ամբողջ համայն դիտարկելի տիեզերք։ Սա դարձյալ, եթե դուք նայում եք, դարձյալ այս գրությունները Պորտասանից են։ Այս գրությունը ժայռագրություն է, սա Չատալոյոկից հայտնաբերված գեղանկարներ են, այնտեղ շատ գեղանկարներ կան։ Ես ձեզ ուզում եմ ցույց տամ աշխարհում միակ հավանաբար արձանը, քանդակը, որ այսօր զրո են անվանում։ Սա ամբողջությամբ մարդու գլուխ է, եթե տեսնում եք ականջներով, ծնոտով և գլխամասով, ճակատով։ Ահա այս երկու հատվածները, «Ո»-ն և «Ս»-ն միանալով տալիս են ամբողջ դիտարկելի տիեզերքը։ Թվում է, թե մեր նախնիները հենց այնպես են, ինչ-որ մի խազ, ինչ-որ մի բան արել, ոչ, ամեն ինչ ունեցել է իր նշանակությունը։ Այն է Պորտասանից։ Այո, այո, Պորտասանից է հայտնաբերված։ Ես հիշում եմ այն ոչի հատվածը, որ ասեցի։ Իհարկե, ես քիչ եմ դրել, սա ևս կա, սա կոչվում է երկնային արքայություն, այսօր էլ երկնային արքայությունը կա, 6-րդ երկինքն է, 8-ի ներքև, 8-ը դիցերից ներքև, որտեղ բնակվում են այս բոլոր ժառանգությունները, որտեղ բնակվում են մեր դիցածին արքաները, Արագեվեցիկն է բնակվում, Արտաշեսն է բնակվում, Մարած Արդահակն է բնակվում, Տիգրանն է բնակվում, Առասպելատան, ոչ, արդեն իրական մարդակերպարները, խնդրեմ նորից առաջտան։ Այս, եթե ուզում եք, որ ինչ մենք ունեցել ենք նման բազմաթիվ, բազմաթիվ ժառանգություններ, խնդրեմ, էլի առաջինը։ Ահա և 7-րդ երկինքը, որտեղ պատկերված է սայլաստղերը, այսօր էլ 7-րդ երկինքը կա 8 դիցերով, 8 դիցերից միայն 6-ը ունեն աստղեր, հյուսիսային աստղ ունենալու կարգավիճակը։ Եվ ահա 26,000 տարում 12 փոփոխությամբ 12 աստղ ենք մենք փոխում, յուրաքանչյուր աստղը գոյա ինքը որպես հյուսիսային աստղ մնում է 2000 տարվա չափով ինչ-որ ժամանակաշրջան։ Եվ ամբողջ այդ պարբերաշրջանը կազմում է 25,625 տարի։ Արդյոք ժայռագրություններում այս բոլորը նորից կոչվում են սայլ աստղեր, որոնք ունեն իրենց նշանակիրը և իրենց ձևը։ Այսինքն ինչ է ստացվում, այն, որ այս ժայռագրերը հայտնաբերվել են Հայաստանի տարածքում, հայտնաբերվել են Սյունիքում, Ուխտասարում, մեր տարածքում, Վարդենիսում, Արագածում, հայտնաբերվել են տեղակալներում, այսինքն ինչ նույն ժողովուրդն է եղել, որը և այստեղ և Պորտասանի վրա նույն ձևով, նույնիսկ այնպես է արարել, որ երբեմն ինձ տվում էր, թե մի մարդ է կատարել այս ամբողջ աշխատանքը, մի վարպետի գործ է, մի վարպետի ձեռնը գործ է։ Ահա ես նորից անդրադարձա Շմիդտի այս հատակագծին և հիշում եք, որ ասեցինք, որ ջուրը երբ գնաց,
արդեն այդ ամբողջ այդ ամբողջ քարերը բարձրացալ են ջրից մակերեսին և այնքան սուրբ էին, որ այդ մարդիկ, բայց այդ մարդիկ այլևս այն սերունդը չէ, բավականին սերունդ էր ասել, չէ մի քանի սերունդ էր ասել, նրանք հավաքում են այս քարերը և քարերով ստեղծում են ուղերձ իրենց, նշանագրերը, այս բոլորը բավականին մակերով սին կատարված նշագրումներ է։ Սա ժառանգություն է։ Ես կուզեի, որ դուք ուշադրություն դարձնեք այս հատվածին։ Եվ այս, սա մեր չորսը կուզերն են։ Անահիտն է, Աստղիկն է, Նանեն է և Մենհուրն է, որում Մենհուրը որպես հիվանդության մահվան այս գիցազույգը, նա այս կերպ է։ Եվ այս տեին է ուշադրություն դարձրել, որտեղ մենք հիմա կարադարանք դրանք, խնդրեմ առաջանանք։ Այստեղ նորից ես դրել եմ, սա քարագրերն են, որոնք մարդիկ հավաքելով իրենց ցանկությունը, իրենց ուղերձը, թե Աստծուն են հղել, թե մեզ։ Մենք, որ այսօր տեսնում ենք, արդեն իրենց սերում ենք, մենք կարողանում ենք տեսնել և հասկանալ, թե արդյոք ինչ է։ Սա ժառանգություն է։ Այս սա B կորպուսի հարաբակինն է։ Ընդ որում այս հատվածում հենց Գագարին, նա չունի, հարաբակինը չունի ոչ մի սյուն, բայց այստեղ այս 7 թվով նշատրված սյուն է դրված։ Ինչն է սա։ Սա հետո անպայման կանցնենք, որ անպայման սա է Կարախանից գտնված քար է։ Սա է։ Նույն ձևի, եթե դուք ուշադրություն դարձնեք, նույն այս փոսիկը կատարված։ Այսինքն և գլխի պտկիկը, և գլխի այստեղ պտկիկը, այս սա իրենից ներկայացնում է խաղողի կորիզը։ Եվ ահա խաղողի կորիզն է, որը առասպելականություն է, այս տարում են դա առաջ հետոք գնան և ձեզ ցույց կտան, այսօր էլ մենք այդ խաղողի կորիզը 500 տարի մեկ թրջոր իրբերան առած, իշնում է հարավ, որպիսի հարություն տա և նորից վերականնի տա թյունիկի առասպելն է և թյունիկի առասպելը մի քանի տարբերակներով են պատմում։ Ընդ որում հայկական ժառանգություններում դա նորից վերաբերում է խաղողի կորիզին, թինին, այսօր է թին ենք ասում, երբ որում թինը օգտագործված է բիհայնական, ես ուրարկու պարա այլևս չեմ ասում, բիհայնական անձնագրությունների մեջ, որտեղ այդ բարը արեստացին է և այդպիսի բար գոյություն չունի։ Ահա որից ես արագ անցնեմ, այս նշանագիր է ես ձերքում, Անահիտին նշանագիրն է, այս օրերը այդպես, թեմատիկ է, սա ժառանգություններ է, որոնք նորից այս պահպանվել են։ Նորից եթե մենք նայում ենք, էլի իրենք իրենց ասում են, ձեռագիրը նույն է, նորից շատ հետաքրքիր պատկերագրություն կա, շատ հետաքրքիր պատկերագրություն կա, անգամ փոչը չկա, եթե նայում ենք, ժառանգները խորհուրդ ունի, նորից եմ ասում ամեն ինչ իր խորհուրդ ունի։ Ուղղակի սա տեսնելուց ես իսկապես ցնցվեցի, որտեղ նույն մարդը, սա քարագիր է, Օրկասարը, սա հայկական ժառանգություն է, հայկական ժառանգություն, սա Օրկասարի քարագիրն է, սա հայկական ժառանգություններ են, ընդ որում սա մեր հարդիագող ճանապարհն է։ Նույնիսկ այստեղ, որպեսի երկուսը չնշեն, միանգամից երկուսի բիի նշան են դրել, խնդրեմ, ահա այս ամբողջի, նորից եմ ասում սա այն ենթանակերպներ, այի, որ ես ձեզ ցույց տվեցի, ինչ է ստացվում, որ մենք այդ մատենագիր ան, մենք միշտ աչ ու ձախ ձեռքերով, մենք բոլոր 72 տարերը, որում տար օգտագործվել է նաև բիհայնական արձանագրություններում, նույն նշանակությամբ, որը նշանակում է ճանապարհ։ Մի խոսքով այս տարիները այնպես են եղել, եթե դուք նայում եք, ավելի մատերեսային են, այսինքն մի քիչ բացելուց հետո
Երևացել են արդեն այս քարագրերը։ Իսկ բագինները, տեսեք, որքան խորությամբ են գտնվում։ Այսինքն, այսքանը լցված է դեր եւս այդ ջրի բերած խիճ ու ավազով, քարերով եւ ամեն ինչով, ինչը կարող է ջուրը քշել եւ բերել։ Այն որ եզերագիտական է, փորձում են նաև արտասահմանյան մեր գիտնականները ապացուցեն, որոնց հետ իհարկե ես համաձայն չեմ, որտեղ նրանք փորձում են այս ամենը, ինչ որտեղ մոտավորապես կապեր եզերական այս աստղերի միգամածությունների գալակտիկաների հետ։ Արդյոք միայն իմ դիտարկումն էր, որ կար այդ քարաշարերում, պարզվում է ոչ։ Այս հրաշք քարը, սալը, այս տեյաձև վեմը իրենից ներկայացնում է մեր հյուսիսային երեք դիցերին։ Սա կովի կերպարով մինչև այսօր է Վահագնին ենք պատկերում, անգամ հայոց քրիստոնյա եկեղեցիներում հանկարծ կարող ենք տեսնել տանիքի վրա ինչ-որ մի կովի պատկեր է նշված, կամ մենք շատ-շատ հանդիպում ենք նաև որմնանկարներում։ Դե սա անգերդն է, ինչու անգերը, որովհետև մեր հունն ու անգերը հիվանդության և մահվանդից է, որում նրանք շատ արդարադատ են դրել, նրանք չար չի եղել անգերը երբեք, բերանից ունի այսպես ինչ-որ մի գնդիկ է կա, իսկ սա հրամազդին է։ Ես ամբողջ ժառանգության մեջ արամաստ բառ չեմ օգտագործել, որտեղ անթադ նրա նշանակի կողքի ես ը հայոց նորից ցույց տամ, հայոց ը նշանն էի տեսնում, դրա համար արամաստ էի ասել, բայց որ սա փաստվեց նաև օրտասարով, ես ուղղակի ապշած էի, որտեղ այս կոչի հատվածում ահա իրենք մի քիչ թե են իմանեսը ան է դրված, արդյոք սա միակն էր, խնդրեմ առաջ գնացեք, ոչ, պարզվում է մեկ ուրիշի հատվածում դարձյալ ընդնշված է, այսինքն այս չպետք է շփոթենք մի ուրիշ արջի կամ ինչ-որ մի պատկերի հետ, սա մեծ խոսքը վերաբերվում է մեր փոքր արջ հրամազդի համաստեղությանը։ Մեր այստեղ նորից ծանոթ կերպար է, կամ այս քարի մասին շատ-շատ են խոսել, շատ-շատ են վիճել, պատկերացրել են, որ սա հաստ ոտքերով դինոզավրեր են, վիճել են, թե արդյոք հայերը, հայերը մենք ենք ասում, բայց այդ ժամանակ 12,000-ամյա, 15,000-ամյա մարդիկ տեսել են դինոզավրերին, թե ոչ, մենք կարող ենք ասել, որ այսպիսի նշանակապատկերներ, ընդ որում սա 7-ն է, 7 երկինքներ են նշանակում և շատ խորագիտորեն Շիրակացին ասում է, մենք շատ լավ գիտենք, որ երկինքի վրա են ապրում թռչունները, ինչու ենք նրանց երկնային թռչուններ ասում և վկայակոչելով հեթանոս գիտնականներին։ Այստեղ հետա այն, ես նորից եթե հետ գնանք, հատվածը իհարկե շատ թույլ է, մի փոքր, որովհետև այստեղ պատկերված է շատ վերևինը, վերևինը այս այս հատվածը։ Երկրորդ արքայությունը անպայման նապաստակի կերպարով է, սա արգանն է, երկրորդ արքայությունը, եթե մենք կարդում ենք ամբողջ կորենացի, և այս կերպարի հետ մենք շատ ենք առնչվում, և նրանից ներքև, այսօր չեն դրել, բայց այստեղ մենք հանդիպում ենք աղավնի թռչունին, որի կտուցին հետարն է, հաշ, հոտ, հոտ, այն, որ մենք շատ ենք հանդիպում օրտասարում։ Դա մինչև այսօր է, քրիստոնեություն է ընդունումից, մինչև, չգիտեմ, երևի կանցնի ապագան, մենք օգտագործել ենք աղավնին որպես անգամ նյուրոնաթափ, նյուրոնը նրա կտուցից է կարդում, սրբազան մի կենդանի, որովհետև դիհայնական շրջանում է խոսքը կոչվել է աղե, անասարդուրի աղե, անասարդուրին ասում են, դա է, այսինքն աղ, աղե, աղու բարերը, աղու նշանակում են քաղցր, աղուշ,
սա ինչ է։ Սա ամբում արդեն հեկիթական շրջանի, մեր պարկությունց առաջ երկրորդ հազարամյակ։ Սա գիրք է, որ անգամ կապված է։ Սա Ահո Ահունիկի նամակատար որպես, օգտագործված է բամբեր, նամակատար, խոսքի կերպավորում։ Ահա և գրիչը, որը նստած է ոչ թե սա Անահիտին է, Անահիտը, այս սա Նաներեն է, գիտության հովանավորուհին է, նրա ծնկանն է կանգնած այս գրիչը, այս կերպարը, իր գրիչով, որը զույգ այս կոճերով, որպես նամակ ուղարկում է մեզ։ Խնդրեմ առիթ։ Եվ ինչն է հետաքրքիր, մի րոպե, մի փոքր այս հատվածում, նորից այս հատվածում նայեք, ես մի քիչ մեծացրել եմ և սիրում եմ կատարել, եթե սրանք գերմանացին ու թուրքը չհայտնաբերեին, կասեի ինչ-որ մի հայտ կատարել է և այստեղ գրել է Ենան է, Մեստրոպատար, Մաշտոցյան Ենան է։ Ես ուզեմ, որ ինքս այնտեղ գնամ օպերատորների և լուսանկարիչների հետ անձամբ լուսանկարել և իհարկե այն լույսի տակ, որը կարողանա ստեղծել այն հիմնական լուսանկարը, որը ավելի ճիշտ երևա այս հատվածը։ Խնդրեմ, առաջ գնանք։ Ահա և այն ուղահայաց երկու տայերը, եթե հյուսիսից և հարավից համակցում են, մոտավորապես այսպիսի հաշային տարբերակ է։ Ինչ բան է հաշը, ինչ ու են այս հաշը, և այսպես հորիզոնական կրել, և այսպես ուղահայաց կրել, այս երկուսի համակցումը նորից եմ ասում, սա Հակոտնյայի գաղափարագիրն էր, այսինքն մեր երկրագնդից չորս կողմերում կարող են մարդիկ ապրել և երկրագնդի վրայից չընկնել։ Այսինքն նրանք տիրապետել են և գրավիտացիային, և տիրապետել են ավելի խելոք են եղել, քան ասելվա մեր գիտնականները, որոնք փորձում են մերժել նրանց իմացականությունը։ Ահա և սա է համարում եմ, որ գուցե և օդն է գենետիկ, որտեղ եթե երկուսի միջոցով ստեղծվում է երրորդը, կապ է ստեղծվում, հոդվում է, նշանակում է սա ունի իր օրոյի նշանակությունը և ես սրանց արդյոք մենք ունենք հեյեր, իհարկե ունենք շատ գեղեցիկ հեյի տեսակներ ունենք, սա է բագինի խորտագիրն է, խորտապարկերը խնդրեմ, նորից գնանք, սա նորից ես ձեզ համար դրել եմ շատ հեյեր, հեյի տարբեր քայլով, թրջող, սավարնող հեյեր, որոնք մենք մեր ժառանգություններում ունեցել ենք։ Ահա և այն հիմնական բագիներում օգտագործված սյուները, որոնք ունեցել են այսպիսի տեյաձև խորոտ։ Ինչ է նշանակել։ Ես մինչ այդ տեն գիտեի արդեն ժառանգությունից, որ դա նշանակել է կույս։ Կույս ոչ թե օրիորդ իմաստով, այլ կողմ իմաստով։ Նույնիսկ օրիորդը, եթե մենք կույս ենք ասում, նա անմելության այս կողմում է։ Դա էլ է կողմ նշանակում։ Եվ ահա այս տեյաձև սյուները, որոնք խարիստի վրա կանգնած են ամուր, մինչև այս օրը կանգնած են, և մենք շատ-շատ տեյաձև տեյեր ունեցել ենք նաև ժառանգություններից։ Այս սյունը, սպիտակագույն սյունը, Շմիտը ձգնում է, որ բերել է 10 կիլոմետր հեռավորությունից, ինչպես են բերել, ինչ միջոցներով, ինչքան մարդ ուժով, դե արդեն հաշվարկը թողնում եմ ձեզ։ Ընտրեմ առաջնակ։ Այս նույնիսկ պատրաստել են և կոտրվելու պատճառով չեն տեղափոխել, կոտրված է տեյաձև այս սյունը։ Եվ այդպես մնացել է, ահա և Ավինցի տակը, ահեկան ամսի ներքևում կույս համաստեղության տեն նշան է, որը իսկապես սա ժայռագրություններում ամրագրված է։ Եվ կգան երիտասարդները, որոնք ավելի խորապես ուսումնասիրեն այն, ինչ որ ես անձամբ իմ այդ սկավ մենադրություն տվել է ապագային։ Ահ
Այս մենք ունեցել ենք վիշապաքարեր, ճիշտ է, գրավոր շվիսը չգիտեր, որ մենք ունեցել ենք վիշապաքարեր, և երբ նա գտնում էր այդ քարերը, մենաքարերը, մեգալիթները այդ հսկայական, նա չէր կարող բացատրել, թե ինչպես մի 3000 տարի առաջ այդպիսի մի քար կարող էին տանել, Պորտասարի վրա դնել և պաշտել։ Մենք բնապաշտ, իրոք հայերս, բնապաշտ ժողովուրդ ենք, և ես հանգիստ կարող եմ ասել, որ միակ ասնենք, որ կարող ժայռի քարը համբուրել, չհասնել անգամ այն մեր սրբարանները, այն է ջուրը խմել, և հագերան, որտեղ և քարը, և ջուրը, և տերևը, և ծաղիկը չմոռանանք, որ Անահիտին մեր ծաղիկներ ենք տարել, Անահիտի բաղնին։ Խնդրեմ, նորից առաջ գնանք, և ահա, սա արդեն մեր տե նշանավորության ֆեմերի կոթողների, այս ամբողջը այսօր որպես խաչքար է տեղափոխված, այսինքն փոխվել է ոգին պատկերման եղանակը, բայց ամբողջ արտահայտչամիջոցը և այն հիմնական անսելիքն ու ոգին մնացել է նույնը։ Եվ նույնիսկ մի փոքր անցում կատարեմ դեպի Խորենացին, երբ նա նկարագրում է, որ Գրիգոր Լուսավորչին հանեց վենից, խոր վիրապից հանեց, և ահա դեր մեր դրդակ արդքան խոզի կճակներով էր, խոզի մրութով էր, դնջիթով և խոզի մազերով, նա խնդրեց իր կճակները մենակ թափվեցին, և որպիսի նա ամբողջության մարդակերպարը վերստանար, խնդրեց, որ գնա մասի սարը, և այնտեղից վեմեր կտրի ու բերի, և նա գնում է մասի սարը, կտրում է ութը վեմ, որոնց միայն մեկը ամբողջ բանակները չէին կարող շարժել, և նա դնելով այդ վեմերի զսին, բերում է և դնում է այդ վեմերը չորսի, արդեն դնում է այն որպես դայցյան հաղթասում, այսինքն որ ինքը իրութ է այնպես իզուր կրիվ էր տվել կույսերի հետ, և այնպես նորից բերում դնում է դայցյան ութը, այնտեղ եթե մենք ասենք նաև ութը որոշիչներով է, ութը ամուր, ութը կարծր, ութը, այսինքն ութը որոշիչներով, սա ինչ է խորհրդանշում, նույնիսկ էս անցումային շրջանում մեր հայոց արքան դեռևս իր մեջ այնքան շատ է հայկականությունը, հեթանոսությունը, հեթանոսը ընդ որում նշանակում են յոթ երկինքներով սունք, դա այնպես երկինքից ընկած մի ինչ չէր, մենք երկինքներին ենք պաշտել, մենք 91 համաստեղություն ենք ունեցել, 7 երկինք տեսանելի երկինք ենք ունեցել, 7 տեսանելի երկինքից զատ ունեցել ենք 2 անտեսանելի, 9 երկինքը, որտեղ ապրել են մեր միակնը, մեր աստվածը, որին մենք իին ենք ասել, ընդ որում մինչև բիհայնական արձանագրություններում աստված հասկացությունը այդ բառերով է։ Սա այս գտացության մասին դարձյալ դե Բաքվում հայտնաբերված շատ են խոսել, հատկապես Կլաուշումիտը մեզ այդ երկտով ժողովրդի մեղադրել գտապաշտության մեջ, այսինքն քանի որ ձեռքերը սկսում է այստեղից արմունկացալով գալիս է, և այստեղ այս գոտուց վերև կան ունեցա ուղղակի քուրք է, այն քուրքը, որին նորից մեղադրում են մեզ, այդ քուրքը ընդհանրապես նշանակել է ձեռք, ձեռքեր, առանց քուրքի մարդ չի կարող արարել, առանց քուրքի ոչ կարող ենք ստեղծել, ոչինչ չեն կարող արարել, ոչ ականդն է, ուռն է, ձեռքն է, որ ունի նաև ամրակուռ արտահայտությունը, այսինքն լեզուն, հայոց լեզուն, այո, հայոց լեզուն, հայոց ժայռագրությունը, հայոց Պորտասարը, հայոց պատմահայժը, բոլորը մի բան են ասում, մի ժողովուրդ։ Եվ ահա այս քուրքն է, մենք գլուխներ, մենք չենք թաղել մեր հայրենին, նահապետներին, հետո չեն գնացել նրանց կիսափկած գլուխը կոգել, վերևում, որպիսի վերադարձնենք նրանց հոգում, ընդհակառակ եկեք հիշենք, ինչու Արտավազդին ամիծեց Արտաշեսը, նա իր հանգիստը խանգարեց, չէր կարելի հանգիստը խանգարել, այսօր էլ ինչ է հիմա, գերեզմանոցը հանգստան է, ասում ենք, ընդր
եմ առաջենանք։ Ահա սա այդ մնանք։ Մենք հիմա միասին կքայլենք, կշրջենք մեր բակիններով, ապակին է, որտեղ մի քիչ այլակերպ է, մի փոքր, ոչ թե օվալ կամ կլոր է կառուցված, այլ անկյունները կլորացված են, այստեղ քարերով անկյունները կլորացվել են, մի կարծես մեդիան լինի, ոչ թե լինի բակին, այլ ավելի շատ մեդիանատիպ է։ Այստեղ երկու քար են եւ նորից եթե հիշենք հայկական ժառանգությունը ինձ հուշեց, որ այստեղ կենտրոնական սյուն չկա։ Մի սյունը պահպանված է այստեղ, երկու սյունը եւ երկու հարաբակիների սյունները։ Խնդրեմ առաջինակ։ Ընդ որում այստեղ ես ընկալի շատ լավսի հետ բոլորովին համաձայն չեմ, երբ նա ասում է, որ մենք այս ժամանակում չենք ընտելացվել ընտանի կենդանիների։ Մենք այս նստած հանգիստ որոջով ոչխարը ինքը վկայությունն է, որ ոչխարին մենք կարողացել ենք այդ ժամանակ ընտանի է եղել և օգտագործել ենք։ Այստեղ ուշադիր եղեք այս ամբողջ վխտացող այս օձերին, օձագլուխներին, որոնք ես հիմա ձեզ մի հրաշքից է տամ ժառանգություններից, գնանք առաջ, սրանք ավելի շատ այրական սպերմաներ են, բեղնավորման, քանի որ տիեզերքը մենք միայն համարել ենք, հայերս այրացին ենք համարել, և նորից վերադառնալով բիհայնական արքաներին, նրանք իրենց ասում են, ես այրացինս, ինչ է դա նշանակում, եթե արքան իրենք այդպես է կոչել։ Շատ հետաքրքիր, ահա Հարաբաղնի հատվածն է երևում, Բաղնի հատվածն է, գնանք առաջ։ Այստեղ պատկերված է ցուլը, կողը, տաշ, տուշ, տավաշ, մենք տավար ենք ասում։ Եվ մի բան այստեղ ասեմ, հետո անցնեմ առաջ, նույնիսկ երբ հայկական անեծքը կամ հայհոյանքը ևս խորհուրդ ունի, երբ մայրը պարկանումը շատ, անգամ հարազատ որդուն կամ նստերը կարող ասել տավարի ցավ, ինչ է նշանակում, ինչ է նշանակում տավարի ցավը, որ դու ցանկանում ես հարազատի, ասում ես հարազատի, տավարի ցավը դա բուժին է, որտեղ երբ տավարը, տավարի կենդանակերպը վահագն է միջավ, նրան խորամանքով են մոտենում է աղվեսը, եթե դու գնաք և ճարեք այդ եզրանիկության մեջ գիրքը, այդեղ մանրամասնորի նկաններով կան, մոտենում է և ոտքից կծում է, և այդ ժահրատարած վերք այնպես է ցավը, որ հավացում են բոլոր դիցերը, ինչ անեք եկեք բուժենք, և միայն անահիտն է, քանի որ նա նաև բացի պատկաբերության դիցողուց, նա նաև բրշկության դիցուհին էր, նաև բուժում, և ահա այդ տավարի ցավը, որ անտանների ցավ է, մամաների ցավ եք տալիս, և նույն է այս տավարի ցավը բուժելի է, և մեր, ում որ ասում ենք, դա նրանց համար վտանգավոր չէ, դա է հավերթը, և ահա այս կերպարը անցնենք առաջ, արդյոք մենք չենք ունեցել, տավարի ես կե նորից Կովկասանից գտնված քարը, այստեղ գայլն է, այստեղ էլ է գայլը, այստեղ գայլահավն է պատկերված, գնանք, ահա և ցուլը, ահա և հայկական ցուլը, ժայռագրային ցուլը, սա է հայկական ցուլը, նմանությունները խնդրեմ դուք տեսեք, և այս ցուլը պատկերված է իր դիակներով, սա էլ իր ներքևում գայլիս ներքև էլի թշնակերպարը կար, այսինքն նույն առասպելն է, նույն առասպելապանությունը, նույն քարը։ Ես երրորդ երկինքը օջային հատվածում այսպիսի մի պատկեր ուներ, դա գայլ համաստեղություն էր, ինչ կապ ունի գայլը հայկական ժառանգությունների մեջ, սա չաթալ գույոգից հայտնաբերված գեղանկար է, և այս տաները պատկերացրեք, որ եթե մենք վերցնենք այս ամբողջ տուն, ուրեմ ծայից պատից պատ
դերված են այս տները, ինչ են դա նշանակում, հավանաբար պետք է այնտեղ գնալ, հաշվել եւ տեսնել, թե ինչ է նշանակում այդ հաշվարկը, այդ նկարագիրը, այդ ոնց որ հեռուստացույց լինի այսօրվա։ Այս ցելու գլուխները, սա ցախած քարում է, ուշադիր եթե նայեն, ուրեմն ցախած քարում եւ հատկապես, եթե դուք գնաք Արևմտյան Հայաստան Սուրբաճ եկեղեցի աղբավար, անպայման դուք նայեք, այնտեղ կան 6 գոտի պլյուս 2 գաղտնի գոտիներ, 9 գոտի պետք է լինի, ես չեմ գնացել, եւ ահա այնտեղ ես այնպիսի քանդակներ էի հանդիպում, որ կար միայն ժառանգության մեջ, կար խորենացու պատումներում, կար կորտասարում, այսինքն դարձյալ նույն նույն թեզը, նույնը շարունակվում է։ Եվ ահա ցախացքարում գայլի եւ տավարի, երբեմն այսօր մի քիչ սխալ եմ պատկերում, հիմա եթե դուք գնաք եկեղեցիներ եւ տեսնեք նման պատկեր, արդեն կիմանաք, թե ինչ գայլի, ինչ տավարի այս կռիվն է։ Խնդրեմ գնանք առաջ, հիմա կգանք եւ այստեղ նորից եմ ես դրել, որ ասում են ընդամի կենդանիներ չկան, բայց սա ի՞նչ է։ Խրխնջացող, այստեղ խրխնջացողից հավաքած պրոգով զի է, սա նորից ոչ խար է, ընդորում ոչ խարների քիթ, այսպես մի քիչ կտորովում է, սա էլ նույն ոչ խարն է, որոճով, բայով, բարով, նորից իջնենք, առաջում ենք ովել երևում։ Ես այսպես դրել եմ նաև այս 2 հազարավորյակովը ճահել ոչխարի, որոնք նորից նույն են, այսինքն մենք այն ժամանակ է ունեցել ենք ընտանի կենդանիներ, արժեցրել ենք եւ չեն գտնվել որսողության ու հավաքչության քոչվորության աստիճանի, որտեղ քոչվոր մարդը չէ կարող 24 հսկայական կարույց պատրաստել եւ նպատակը ունենալ։ Սա բերն է, բեր բագինն է, որը գնունի եմ անվանել, որովհետև եթե հիշում եք մեզնից յուրաքանչյուրին, եթե խաղող են ասել նկարել, մի հատ կլոր են քարի, երկու հատ վերև, երեք հատ ու մի հատ փունջուրիք, երեք ինդրի խաղի ողկուզը պատրաստեր, որովհետև այսպես նկարել ենք, եվ ահա ամենահեշտ ձևը նկարելու, քարագլուխների կատարված այս նշանակում է, որ ամբողջ բեն, հիշում ենք, որ ամբողջ պատկերը ես ասի խաղողի կորիզի է նման, գնանք առաջ, նվիրված է եղել գինորդությանը, գինու խաղողի ստեղծման, ստացման նախապատմությանը, այստեղ քարմեղան կամ հնձանը, պատկերված է նույնիսկ անցքով եւ ուշադրություն դարձրեք, այստեղ է կահատված, որից հավանաբար տարան է կախվել, որտեղ գինին արդեն ճզմել են եւ ընդհանուր շատ հետաքրքիր, մենք մի արձանագրություն ենք հայտնաբերել Բիհայնական շրջանից, որտեղ ամբողջ այս խաղողի օրգանիզացիան, այս ամբողջ արարողությունը նկարագրվում է, թե ինչպես են բերում, ինչպես են լցնում եւ ինչ կարելի է ասել այդ ժամանակ, այդ ծեսի ժամանակ։ Ահա եւ ժառանգությունները, ահա այդ խաղողի այս խեչը, որ իր մեջ ծիլը պարունակում է, նորից եմ ասում, որտեղ եթե խաղողի մի հատվածը, մի երեսը, դա այրական սեռական օրգաններն են, երկրորդ կողմում անպայման արական է, այսինքն այդ երեքը խաղողի կորիզի վրա միասնաբար են հանդես եկել, ահա ինչու հենց դա է հանդեսացել, որ տարվել է հարության երկինք, որպեսզի նորից ամբողջ այդ շրջանը ամբողջանա, նորից բարձանա դեպի հյուսիս, սա նորից էլի այս պատկերներն են աղթամարից, ահա դու այհա այս կերպար, որ կտուցով տանում է խաղող գորիզը, աղթամարի այս որդերի մեջ պահված այս փյունիկն է, փյունիկյան փյունը, նորից նույն բագինն է տարբեր դիրքից,
շատ հետաքրքիր է դկճուրը նեվալի չորիս։ Հիշում եք ես չորին ասեցի, որ հենց Գրեբեկին Թեգայի կողքն է գտնվում։ Եվ ահա այս երկու հարբած մարդիկ դկճուրը ո՞ն է։ Տիկն է։ Տիկն է, որը գինին լցել են, նույնիսկ եթե ուշադրի լինենք այս հատվածում ինչ-որ բերանակի բան կա, երկու այս ձեռքերը, ոտքերը կապած, և տիկ է, որի մեջ գինին լցել է, և մարդիկ կորցրել են անգամ իրենց դեմքը։ Այսինքն ելել է դա, եթե չլիներ, մարդիկ չեն կարող պատկերել, գնա կարող։ Եվ ահա գայլապատում, ինչու գայլ, գայլերը համարյա բոլոր, այից բացի բոլոր երեք բակիններում կամ պատկերված է։ Այսպես է առասպելը, սա բեր բակնի երկու դիմահար երգերեսներին պատկերված գայլակերպարներն էին, նորից գնանք առաջ, սա է երկրորդ սյան վրա, ընդ որում անթատ շեշտված է բոլորի, և սա տավարն հիշեք, սա տավարն է, իշրը այս քառակուսի կթով, գնանք մյուսը, գնանք, մենք եկանք դեր բակինը, գայլապատում, ամբողջը, եթե այն դեր ակնարդվում է գայլի մասին, այս մասին ամբողջն է նվիրած, ես այստեղ դրել եմ այս գայլի այսօրվա աստղադիտական քարտեզն է, կա գայլը, ընդ որում գայլը այն դիրքով է, անդամալոցվի դիրքով, այնպես ինչպես պատկերվել է հայկական շահագրությունը։ Սա կենտարոսն է, սա խաչն է, որ գտնվում է կենտրոսը, կենտարոսի ոտքերի տակ։ Եվ ահա այս գայլապատումը այստեղ հետևի մասն է, գնանք։ Այստեղ գայլը կիսված է արդեն, ինչու է, ինչ պատում է, եվ որում հայկական գրը նշանագիր է, գայլի գրքի անպայման այս նշանագիրն է ունեցել։ Եվ սա գայլերին է, ինչ է դա, ուրեմն այսպես է ամբողջ հայկական եզերակիտությունը, ո՞նն է, չէ, ճարնագիր, ուրեմն այսպես է, երբ Վահագնը այդ երեք մանկուկին բացնելով բերում է, նա հիշում է, հունականի մեջ է, նա կրիվ է տալիս մանկան Աստծոյի, բայց այստեղ կրիվ չի տալիս, նա ուղղակի այս երեք մանկուկին կապում է տավարի փորի տակ, և տավարի միջոցով կամ չգիտեմ հարդի մեջ պատաթելով նրանց անում է Վահվան պիցատրից, բայց քանի որ իջացնում է, այդ խորաման կապես է իրեն կծում է, և արդեն արդեն գիտենք, նա իջնում է, հարավից բարձրանում է, բայց այդ ընթացքում երբ արդեն իսկ ես չեմ ասել, որ այդ երեք մանկուկը Տորքի, Դիյորքի և Անահիտի երեք զավակներն էին, դա է անգամ Ահայանի մոտ դուք հանդիպած կլինեք, թե ինչու Տորքն եկավ, այդ ինչ թշնամու հետևից էր այդ քարերը բոգում, շպրտում, այդ արդեն այդ պատումն էր։ Հիմա երբ արդեն նա վերադառնում է, այդ սրբազան նախիրը թողնում է Խեսկետին համաստեղության մեջ, Արեգա, Արեգան Արեգակի հետ ոչ մի կապ չունի, Արեգան և Գերայը, Գերայի նախիրը, նույն հետից առաջ ընթերցում է, և ահա նա թողնում է, քանի որ Մահվան մանկավիկներ նաև գայլը, ընդ որում գայլը մինչև այսօր մարդու հետ չունի, և այն հազվագյուտ կենտաններից է, որ ապրելու մարդու շրջապատում, մարդու է տշտամի է ինչ օրս։ Եվ գայլը բարձրանում է, օգտվելով Արանի, որը Վահագնի հարազատ որդին էր, Արան Գյուրասպինի, Արանի անուշադրությունից փակցնում է սրբազան կողին, տանելով հարավ զենում է, և ահա նրա թափված արյունից միանգամից գործում է Արդեհի հիդրա համաստեղությունը, որը դեպի հյուսիս է շում բարձրացնում տավարի գլուխը, ցրու գլուխը, մինչև հիմա նաև ցրու գլուխ արտահայտությունները մենք ունենք, և մեր շենքերի վրա է, ես հիշում եք, Նևալի Չորին և Չատավիյուկում այդ գլուխներով ամբողջ տանել էին զարդարում։ Եվ ահա քշելով բերում է, որը հետագայում արդեն ստանում է իր արած ամիսը,
հարուստ պետականության մեջ եւ հարավային այս գնանք այս գայլենի հիմնականում արդեն առան գրասպին հարվածում է գեր արդով, գեղ արդով բարը ադելից է գալիս եւ գեր արդով առնում է գայլին, մեջ տրից կիսում է, բայց գայլը չի իհարկե երկնածին է, երկնային է եւ նա այսպես կիսատ մնում է գայլը եւ այստեղ պատկերված է գայլենին, հենց այն հարավային հատվածը, որը արդեն առան գրասպին կենտավոսը, սխալման նրան ձիու որ նկարում, դա այդպես չէ, տավար բարն է, մենց բարը ինքը ուշում է, կյանք տավոս գնանք առաջ և այստեղ կատեղ, որ ինքը ինչպես է կերպարանափոխվում, ահա գայլի իսված մասը, սա գայլի ամբողջությամբ գայլի հետին մասը, գայլի առաջի մասը, գայլի հետին մասը, այսինքն եթե այս ամբողջ ժառանգությունները մենք չմանայինք, մենք չէինք հասկանա, ինչպես նաև Շմիդտը ասում է, որ սա ընդամենը Աղվեսի մուրթի է։ Ինչու՞ պարզ չէ։ Գնացինք, ահա այս երկուսը ես մի փոքր ձեր ժամանակը կխլեմ, բայց կուզեմ, որ հիշում եք, ես ցույց տվեցի, սա Կենտավրոսի ձեռքին գելակն է, հարվածում է գայլին, տավարի գլուխն է, ծրու գլուխը, և արդեն ոտքից նա ստանում է Կենտավրոսին, մարմնի կեսից նա մնում է մարդ, մնացած ամբողջ տավարի մասը, այս տավարի մասը, որպես տուշ, որ նա չի լսել, դիցին, որը, և նա ստանում է այս կերպարը, այս նորից գլուխն է, նորից գելարքը, հարվածել է գայլը ընդհանալուց է, բայց ավարը արդեն դառնում է Կենտավրոսի խաչը, սա ամբողջությամբ հիշում է, որ խաչը ցույց տվեցի այսօր էլ տա, եթե դուք գնում եք, բացեք քարտեզները և նայեք, և ահա Կենտավրոսի ոտքի տակ այս խաչն է, գնանք, սա ամբողջ դեպագինն է, դեպագինի երկու հաղթարություններն են, Կենթանելով միշտ եղել է կյանքի որդանշը, մի կետից սկսվող և մի կետում հատվող, կյանքի չորեք, բան է հող, ոթը, որ շնչում ենք, առանց այդ օդի մենք չենք ապրի, հուրը և հեղուկը, չորսը վեերը, ես ինչու եմ վեերով ասում, որտը վեերով էր դարագրության մեջ նշված, դրամա ես իրենց եմ բաղձատում այդ պարն էլ օգտագործ ենք, տիկին այսյան գիտի, որ արդեն օգտագործել է։ Այս գայլի պատկերը նորից խորան է սա, այդ տեսեք խորանի պատկերն է, նարանք նայում են միշտ, տեսեք գայլի պատկերը նաև այստեղ է, բայց ավարտեց այստեղ, գայլապատումը դրերով ավարտեց, շատ հետաքրքիր գտացոյ է այս քարը, այս վեմը, այս սալը, այս սյունը, ինչ ուզում եք ասել, այստեղ երեք հիմնական տներն են, աստղատներն են, մեր դիցերի տներն են, այս տները հիմնականում դիրյորքի տունը այսօր էր Պոպորոզիկով է, հիմա ես ես ցույց կտամ, այստեղ ոյեր և սեեր միմյանց մեջ, զարդանաշ, եթե չիմանաս այս ամբողջը, այսինքն սա հենց ինքը իրեն նշանակում է տիեզրկ, այսինքն ոյերի սեերի զարդանաշը, այստեղ մեն հուրն է, ինչն է, սա կարիչն է, իսկ կարիչը իսկապես, այսօր կարապ է կոչվում այս համաստեղությունը, հիվանության դիցն է սա, հայկական հնագույն, նրան նա մի դիցերից է, որ ունի երկու հյուսիսային աստղի կարգավիճակ ունեցող աստղեր, և ահա այս երկու կարգավիճակ, եթե այս կարիչն է հրոդիցն, հայկական հրոդիցն է, ապա անպայման պետք է, որ տարին լինի 1300 թվականները մեր թվականությունց առաջ, որտեղ միայն այդ ժամանակ է, որ այս
կարիճը եղել է գարնան գիշերը հավասարի ընդունման ամիսը։ Եթե հյուսիսային աստղը պատկանել իրեն, պետք է լիներ սա, իսկ հայկական ժառանգությունների մեջ մարգաց ամիսը, որը կապված են մարելի այրական տղամարդկանց հետ, սա միշտ պատկերված է քույրի տեսքով։ Գնանք։ Այս հատվածը ես կուզեմ նորից այս փոքրիկ քանդակը, որի կեսը կոտրված է, Կլաուշմիտը շատ է անդրադարձել, այլոք շատ են անդրադարձել օտարագիտականները, գտնելով, որ տեսեք գլուխ չունի, որտեղ գլուխը կողված է, մենք գլխապաշտ ենք, այս ժողովուրդը գլխապաշտ է։ Ոչ, սա հայկական դրյա համաստեղությունն է եղել, մենք ունեցել ենք այդ համաստեղությունը։ Ահա, ժառանգության մեջ օրքան գեղը, ուզեք ինչ, իր տունն է, սա է ժառանգությունը, ասեք, անգեղ ինչու է կոչվել, անը երկինքն է, և գեղը գեղունին է, անահի դիցուհու կիսակն է, ինքը կեսն է, այժն է, դրա համար է նրա տունը կոչվել է անգեղ տուն, ոչ թե նրա դեմքի տգեղության համար է, ինչպես փաստը ուզում են, այդ տան, ահա երբ այս տունը ժառանգություն, այս աստղերը, որ կան, այս ամբողջը այսօրվա Ցեֆեյոս համաստեղություն է, ես միայն այս բանն եմ ավելացրել, որը ստացվել է նույն ժառանգության նույն աստղատունը։ Ահա, եւ այս պատկերով նաև Կապադոկիայից գտնված մեր Կիցեի արձանները, այսինքն ձեռագիրը նույնն է, իհարկե Կողասյանը նորից կա գայլը, որը մոտենում է Խեցկետին համաստեղությանը, արդեն գիտենք ինչ նպատակով։ Իսկ այստեղ նաև նույնիսկ այս, չգիտեմ, այ եկար, կոչով այատիպ, էլի ժառանգությունների մեջ կա և այստեղ նորից գրված է։ Ասենք։ Ահա մի քաշ, որը փաստում է, որ մենք ունեցել ենք հացագործություն, գյուղատնտեսություն, որ մենք ոչ-որ չենք եղել, և դա եղել է 13,000 պլյուս 26,000 են տարի առաջ, հավատացեք, որտեղ այս ամբողջ փաստարկումները, որ կան, դա է ապացություն, դրել են հաստը, այլ ինչպես այս մարդիկ այս հաստը նկարեին, նկարել են և բնական, և ոճավորված ձևով, և այստեղ ևս 3.5 զարգացումը, եթե 26,000 տարում այսօր էլ է խոսում, որ մենք շատ գտնվում ենք բևեռափոխության ընթացքում, գլոբալ տաքացում, գլոբալ ցրտահարություն, կործանում և այլն, երևի մեր հայրերը գիտեն, որտեղ երեք օդաշարը, եթե երեքի ցնցում է ուժեղ երևի ապրում, չգիտեմ, չգիտեմ, ինչ են փորձել իրենք հաղորդել, որովհետև եթե Խեցկետին այդ նորից 3.5 շարժումը, մոտավորապես կանի 7-ի տարի, 7,000 քանի 100 տարի մեկ, այդ ուժեղ ցնցումը կարող է երկիրը զգալ։ Գնացինք առաջ։ Այս նաև չեմ դրել, որտեղ մի քիչ վերը գնանք, կամ ներք է գնանք։ Երևի այստեղ եմ դրել։ Հա, այստեղ է, Խեցկետնաշարժի անպայման, եթե ասենք, նորից եմ ասում, ամբողջ գիտնականները հավաքվել են, թե ինչ անենք, որ երկիրը ենթադրենք մի հյուսիսային աստղից, որպեսզի նորից վերադառնա այդ հյուսիսային աստղից, անհրաժեշտ է 26,000 տարի։ Դա կոչվել է պրոցեսային երևույթ։ Եվ այդ պրոցեսային երևույթի 26,000 տարվա մեջ, եթե երկրագունդը առաջ է գնացել, գիշերյա հավասարը հետ է ընկել, մի աստղատուն հետ է ընկել, և ահա այդ ապացը հանգիստ բնականորեն ցույց տալու համար մեր հայերը օգտագործել են Խեցկետնի կերպարը, Խեցկետնաշարժ հասկացողությունը, նորից Խեցկետնին եթե դնում ես, նա առաջ գնալու արեն հետ հետ է դնում։ Եվ ահա հենց այդ շարժումից, այդ բնականությունից նրանք պատկերացրել են Խեցկետնից Խեցկետին, որի ժամանակ հյուսիսային աստղը անպայման եղել է Վահագնի տարու աստղը, Վահագնի կերպարով, անպայման այս ամենահեշտ այս գիծը ոչ
ας երկու օծագրողները, որոնք իրենցից երևի ներկացրել են այս ας երկու աստղերը հյուսիսային, որոնք 26,000 տարում մեկը մեկին փոխել են, և 13 ամիսները, որտեղ 13 ամիս են ունեցել, 13 հոդերը, հոդաշա, այս ամիսները, որոնք վերջանում են հարսնյակով, մի քիչ դա չի երևում, բայց ոնց որ հասնյակ լինի, այն թափորը, որ հասնակում է, որպեսզի արդեն թիթեռը դուրս գա. Ահա, եւ այս պարզ կերպարով բնության նրանք հաղորդել են այդ բարդ գաղափարները. Սա այն ցուցակն է, որ մի փոքր, որ կազմել են, թե 12 տարում որը ոնց կարող է համընկնել։ Երբ է մենք այ հիմա գտնվում ենք կինոսուրը, աստղները մենք գտնվում ենք ձկներում, մեր Գարնանկի Շերավասարը մարտ ամիսը արդեն ձկներում ենք դիմավորում, թեքվում է, և արդեն հրավազդի կոհաբից հյուսիսայինից թեքվել է դեպի կինոսուրը, աստղը շամպոչ է կոչվում այսօր, չգիտես ինչու շամպոչ, և մոտավորապես 1800 թվականից արդեն 200 տարի եթեքվում է դեպի այս կարգավիճակն է ստացվում, և կլինի նորից 7800-ից 30,000 թվականներին հետագայում։ Սա է ամբողջ մեր այս պրոցեսայի երևույթը, ասենք այս տարիքը ունի, և նորից եմ ասում երկրագում դա այս ընթացքում, նա չի հանգիստ չի օգալով պատրվում, նա անթափ այս շարժումներն է, մուտացիայով է պատրվում, ընկնում այս շարժումներն է, որը օծածեր մարդիկ դարձած կալվացել են տան իրենց գնացիկը։ Եզրակացություն ամեն ինչ են։ Ահա, բադին ցեն նորից մենք վերադարձանք, որով սկսեցինք, ստեղծեցինք, և ավելացնեմ, որ բադին ցեն երկու կողմից միանալով բավականի երկար, մենք շվաքով, իսկապես այսօր մեր գյուղերում, մեր տատիկները, ես հիշում եմ, որ շվաք ենք ասում մուտքին, այդ շվաքով ֆանտով վերջանում ես, և նորից նույն ձեռակերպը, նորից երկու մետրանոց այս պատերը, որի մեջ գծված է հող և հարդի խառնուրջ, ցեմենտ չի է վեր այն ժամանակ, և այս հող հարդի խառնուրջով, այս հսկայական, այս քարակույտը, ինչ ասեմ, այս կարողացել են կերտել, և իրենց արվեստը որպես բաբինային արվեստ փոխանցել մեզ, որը մենք լուծեն կտրում լավ մորացանք, շատ լավ մորացանք, դրանցիք։ Եվ շնորհակալություն Շմիտին, որ կարողացավ վերականգնել, ահա Խորանը, Խորանի հատվածն է, նորից տեսեք, որ հատված անպայման նայում է դեպի Խորանը, դրանցիք։ Եվ իր թվում է, երբ նայում եմ ամբողջը, Խորանը դարձավ իրենք այնպես են հյուսիս արևելյան կողմում է միշտ գտնվում, ինչպես այսօր։ Այսինքն ազգաբանական, այստեղ տեսեք ջրի հետքերը դեռ մնացել են։ Եվ շատ-շատ վարազի կերպարներ են, այդ մենք գալիս ենք դեպի վարազունիք, ես ձեր համբերությունը չեմ չարաշանի գնացինք առաջ, և այս առասպելականությամբ փորձենք ավարտել։ Գիտեք ինչն է ինձ հետաքրքիր, ահա վարազի այս կերպարները, խոսքը արվեստի իսկական գործը, որ կարծես երեք եք հնդապել։ Եվ այս կերպարները շատ շատ են գտնվել, գնացինք։ Այսօր արտավազդն է, այսօր կա այսպես է հեվելուսը նրան պատկերել, արտավազդի այսպես եք նրա կենթանակերպը, հրեշ կենթանակերպը առավել նման է եղել գայլակերպային, բայց ավելի ու երկար մողոթով, ինչ պատում է դարձար հիմա տասենք, նորից այս մի հատված են դրել աղթամարից, այստեղ ինչ է, սա արտավազդին էր, որը և ստատախոս էր, որը և ընչակաղց էր, ագահ էր, և նույնիսկ նա հացի ժամանակ արգամի ճեպակահեր մողուկը կաշենց, որը, տեսեք, թվում է, թե ինչ-որ բան է, բայց անգամ այս խորապատկերը, այս խորագիտական այս
նախ հրաշք եկեղեցում, սուրբաճ եկեղեցում արդամարին։ Ահա եվ վայրը հաչում է, որտեղ սուտ է խոսում, չէ նա, մեղադրելով Արգամին, որ նա ոչ միայն երկրորդ արքայությունն է դիրել, այլև ուզում է Արտաշեսից առաջին արքայություն վերցնել։ Այդ պատճառով նրա մորուքից քաշելով բերում են, և ահա այստեղ մյուս խորելածուց հատված եմ դրել։ Գնացին առաջ, ահա այն ամբողջ ցավանական դոն, մեր ամբողջ այդ գաղափարախոսությունը, որ այս կերպարով ասվում է, ժրատ մի եղիր, մի եղիրակա, աչկածատ մի եղիր, մի եղիր ընչակաց և բավարարի քեզ տրվացով, ինչի դեմ ոստացել արտավազդը, մի նախանձեր, նախանձել է, մի դրավաճանիր կտրածը թացին, հենց այս արդարվածներ, հարգիր ծերություն ու դիմացինի տարժանապատվությունը, սուտ մի խոսի, սուտ հոգարություն մի դուր, մի դավաճան իրանտեղի մի սպանիր, հարգիր ծնովնեք, հարգիր նջեցյալերների հիշատակն ու մի վրդովիր նրանց հանգիստը և մի վաստագիր ամենցք։ Ահա այս ամբողջ խորագիտությունն է դրված այս կերպարում։ Եվ պատկեր, որտեղից եկավ և ինչ էր արտավազդը։ Դե արդեն բոլորը գիտեք, չեմ ծանրանալ, դուք խորենացի կարդացել եք, ուղղակի ես ձեզ ներկայացնում եմ այս ժառանգությունները և որ անընդհատ արտավազդին պատկերում է կապովզին, որպիսի, եթե հիշում եք, վիլպացվեց նանկավորը և մեր դարպիները յուրաքանչյուր հարության օրը զնդամին կրկրահարում է, որպիսի ամրանալ նրա շղթանել նաչերնի ու չգործանի աշխարը։ Սա է, գնացինք, և այս պատկերները մենք նորից հանդիպում ենք, այստեղ փոքրին սխալ է, արտավազդին և ցուլը կապ չունեմ, եթե սա արտավազդին է շղթայով, ուրեմն ցուլը կապ չունեմ։ Այսինքն սխալ որոշակի արդեն առասպելական սխալ է կատարել։ Միշտ այսպես ենք պատկերել, որոտնավան և օծոպը, ամբողջ մեր ժառանգությունը, տեսեք մեր վարազդատները, ընդ որում սա ոչ թե վարազդատ է, այլ դադն է, այսօր մենք ունենք դադի վանքը, և այսօր ունենք դադ անպայման ազգատով տեղը նաև բիհայնական շրջան։ Եթե այս իմ նախորդ մենալության մեջ անպայման եկ ամբողջ հայկական տոհմաբանության անցել եմ, այնտեղ մեկ կապ մեկ են մեր արքաները նշել են բոլոր նախարարական տները, որտեղ նաև դադին են նշել հիշատակել։ Ընդ որում այդ ամբողջ տոհմագիտականը անաստարտուրի արգիշտի հինու արձանագրության մեջ է եղել։ Ահա, ուղղակի չեմ անդրադառնա նորից, և շնորհակալություն եմ հայտնում այսօր Վարազին, գրքում էլ կա, որովհետև երբ թուրքերին հայտնում են, թե արդյոք ձեր նախնիները ապրել են այստեղ, ասում չէ, ինչ ասում, չէ, որ ստեղ Վարազ կա, իսկ եթե մեր կրողի տեսնեմ, շնորհակալություն Վարազին, որ միջև այսօր պահպանում է մեր ինքնությունը։ Նորից գնացինք, որ ժամանակը սուտ է, գնացինք առաջ, ահա այն վարազդատի, այնքան կերպարներ, այնքան շատ են, որ չգիտես որը ցուստակ և ժամիքներով այս վարազդատին, իհարկե ժառանգությունների մեջ է կա, նորից գնանք առաջ, տեսնում եք, ահա այստեղ նորից չի կարող չդնել ուղղակի, տեսեք, այ այս կերպարն է, վարազդատն է այստեղ, այս կերպարն է, և նորից ժայռագրությունը նույն ձեռագիրն է, նույն ժողովուրդն է, նույն մարդիկն է, նույն հոգեբանությունն է, և պարիչ է կրզում ձեզից, մենք նույն ենք, դուք կգար կլինակ, մենք մեր ձեռակերտով, մեր ստեղծածը կմնակ, բայց այսօր ցավ այդքանը պետք, բայց այսօր, այսօր մենք շատ լավ ենք մոռացել մեր առասպելաբանությունը, երբ տատիկները ամբողջ այս դիցարաբանությունը նստում էին և երեխաներին պահում էին, այսօր նորից եմ ասում, մեր երեխաները նինձյալովներով, չգիտեմ, անմարդակերպ կերպարներով են սնվում, և այս ամբողջ հրաշքը, որ մենք ունեցել ենք, մենք չենք փոխանցում նրան, որտեղ մենք տատիկներս էլ արդի չգիտենք այդ մասին։
հա, տեսեք, շատ կա, շատ կա, ամբողջը, գնացինք։ Ուղղակի ամբողջեք, նորից գնացինք։ Եվ այստեղ կերպարը, նույնիսկ այսպես է պատկը, որ ամբողջը չեմ ուզել վարազին կամ դատին, վարազ դատին նշել, այս պատկերով է ժառանգության մեջ նշել, արդեն գիտեք, որ դա իր կերպարն է նորից, հրաշք կերպարները։ Ահա նորից Կլաուս Շմիդտը վարազ դատը և արտավազդին, արդեն այստեղ ոչ գայլ է, հրեշ է։ Դե հրեշն է, այդ ժամանակ չի եղել հրեշ պարը, բայց մենք ենք հրեշ ասում, բայց ամենայնդեղս այդ կերպարն է եղել։ Եվ այստեղ ինչն է հետաքրքիր, որ հիշում են, որ ասում է դինոզավրիկները, ես այսօր ցույց եմ տալիս այս հաստ ոտերով, որ եկա այդ մի զարմացեք, որտեղ մեր ժառանգության մեջ հաստ ոտով են, հաստ մարմնով են, բազմաթիվ բան է կա։ Եվ այստեղ նորից էլի կա մի փոքր հետ, որ գնանք, ես ձեր ուշադրությունը նորից այստեղ ժայռակությամբ ես կարողացա նորից բացահայտել այս քարը, որտեղ ժայռակության այս տաները, տեսեք ինքներ նորից ժայռակության, այստեղ էլ տաներ են պատկերված։ Այսինքն ինչ-որ բան է ուզում խոսել, ինչ-որ բան է ասում, ինչ թող մեր երիտասարդները ուսումնասիրեն և դա էլ ընթացեն։ Ուսումնասիրեն, Արունը ջուր չի գրանը։ Հա, տեսեք, ես թրչուններ ուղակի դրել եմ ձեզ ցույց տալու համար, ավելի ձեզ չեմ նրանց, որ տեսեք մենք ինչքեր ունենք, գնանք առաջ։ Հաստ ոտով էր, բարակ ոտով էր, այս կերպարներն են, ահա նորից Ենան են ես, տեսեք տարբեր բանով է նշել, նորից այստեղ պարս երևում է, որ գրված է։ Էլի, նույն պատկերն է, էլի, ուրիշ քարը։ Հա, փոքը բան է, ահա եղոցագրուխները, որտեղ շատ-շատ կան այս, որ ասում է այլական այս տեմատեսեք, հայի նորից տակ են, և անգամ այստեղ այս երկու հարիստիկ այս երկու բնիկներով ես դրել եմ նաև ժայռագրություններ։ Ով ես կլրեմ, դուք ըմբոշտնեք, ահա և տեն, և այս ժայռագրությունները, օձը, և գնացին առաջ։ Նորից էլի նույն գրուխներով, նույն սա իննը մոլորակներն են մեր երկրին։ Եվ սա, այսինքն նորից այսքանը ես դնում եմ, որպեսի դուք համոզվեք, որ նույնն է։ Գիտեք, սա անգերհայի նշանն է, նույնիսկ մի երեք մատով, եթե արդեն երեք հատ չանչ է նկարված, արդեն մի գիտենք, որ խոսքում անվանից իմ ասին է խոսքը։ Եվ նտած սա է ժառագրություններն են, սա այլական, որի միջև այսօր է մենք օտաքարենք կոչում, պաշտելում, պաշտում ենք, այսօր է չմիասնի ճանապարհիկը, այդ այրակում սեռական այս անդամների անցնենք այդ քարը, հսկական քարակոթողները։ Քարեգրուխները և երկինքները հայող մարդու։ Գիտեք, այստեղ ես դրել եմ այս մարդը գտնված Գյուղեղ Եթերպելից, Բորդասարից, տեսեք ինչ հագուստով է։ Այսօրվա մեր բոլոր մատիտները, կառուցողները, գեղանկարները, գիտեք ոնց են պատկերում այդ մարդկանց։ Բանգուրները կսկսված մազերի մեջ, ինչ-որ մի ծծվենները, հագին, բոկոտը, այսինքն վայրի մարդուի են պատկերել, եղբայր, դուք այդ պատկերումից հետո մի հատ նայեք այս գտածոյին, այս չաչան մարդուն, ինչ բանգուր։ Գնացինք առաջ։ Եվ նա ամուր պահում է ձեռքի ամուր։ Կոգիտ նույնիսկ երկարաթև մինչև այս պալակները հասնող շոր է պակին, թևքերը նաև, որտեղ սա և այս զվային ոզով, որը եթե այս տորը ընդողնում ես, ծաղք է տալիս, դեր տնակի ծաղքով հանչիս։ Գնացինք։ Սա կերպարներ են, մարդկանց կերպարներ են, որ արվեստը նաև շատ զարգացած է եղել, ոչ միայն որ մանանականներն այլև քանդակագործության մեջ, գնացինք առաջ, և տեսեք ուրախությունը, տեսեք ընդամենը, ռազմուսի փոփոխությունը ինչպիսի տրամադրություն է առաջացնում,
խորհող տղամարդ է, երազգոտը նույն է, ընդհանրապես ռակուրսն է պատկերված, այստեղ մի քիչ բարձրացած, այստեղ չգիտեմ, այսինքն բնավորությունը նույնիսկ նույնը փոխվել է, դիմադից կա, բնավորություն կա, մարդիկ տիրակետել են արվեստի տարական կանոնների, ընդրես? Հայկական է, ես հետո կնեմ մի հիմա ուղղակի տեղ չկար, գնացին տարակ, այս կեսարներ է, լիկուրքը, ուրի, ես ահասին, գնացին, հիմա ծույս տարով տանանգիսկ բարձացեք. Ահա, այստեղ գետեք ինչն է, նորից վերուղների համար, շկատար ուղյուկում ինձ թվում է գտնվելը արտադրամաս, որտեղ մի տեղ պատկերել են գնուխները, մյուս տեղ այս կերացկամած մարմինները։ Այսպիսի մարմինների մենք հանդիպում ենք վերացնության առաջշրջանում, իտալական վերացնության մեջ։ Այո, այո, ահա այսպիսի կերպարները և գլուխները բերել ու ամրացրել են։ Այսպես, այս կերպարներն օգնացին։ Այս փոքրաց չատարույուկում են։ Չատարույուկը հիշում ենք, որ ես ցույց տվեցի այդ հնավայրերը, այնտեղ է հայտնաբերված։ Ահա գլուխները առանցին, ահա մարմինը բերում դնում է և հավանաբար ինչ-որ յուրաքանչյուրտում արդեն պետք է ունենար ինչ-որ մի բան, որտեղ շատ են պատկերները, նման քանդակները, շատ հետաքրքիր է Ուգրպետի դեպքը, Կովկասանից է գտնված, այս դիեզերացնություն, չգիտեմ ինչ անվանեմ, երեք սերում դապան է, նույնիսկ եթե այստեղ նայս ամսով սկաշանդրով մարդու կերպար լինի, ինչ-որ մի, բայց դեմքը ջարդված է, ցավալի է, երկրորդի դեմքները ջարդված, երրորդինը պահպանված է, առաջի դեմքը ջարդելուց հետո կարծես թևերն են մեխանիկական են, ոչ բնական, ուղ չեն, այլ մեխանիկական ձեռքերով, որոնք գալիս է երկրորդ գլխի մոտ, զարգանալով նորից գալիս է, այս գլուխն են թևերով նորից գալիս է, մի քիչ բարձրացան, երկու կողմերից դարձյալ օձագլուխները գալիս են, որոնք դառնում են կարծես այս երկրորդ կերպարի ծնկած ծնկահոդերը կարծես լինեն։ Եվ երրորդ կերպարով այստեղ ինչ է պատկերված, հարգելիներս, դուք ասում եք, մենք կավագործությանը դեռ ծանոթ չենք եղել, բասա ինչ է։ Իսկ ինչու՞ գոպեքի դեպքից չի հայտնաբերվել կավագործության, կամ ծեր ինչ-որ մի բան, ոսկինի, ոչ մի բան չի հայտնաբերվել, մարդիկ արդեն իմացել են մոտեցող վտանգի, արհավիշտի մասին, բնավետի մասին իմացել են, և ամբողջ հարստությունը ժամանակին հասցրել են տանել ինչ-որ մի տեղ լավ տալ։ Հետաքրքիր է, որ այսպիսի պատկերներ կան, հենց Կովկասանի վրա, պատրաստված են ութունիրներ, թունիրներ, այսօր մեր գրական լեզուն թոնի է ասում, որտեղից է թոնիր ասում, որի դեմ ողոներ չգիտեմ, դա թունիրն է, ութերի դրածն է, ութերի դրածն է, որովհետև յուրաքանչյուր թունիր ունի իր խորհուրդը, իր սրբությունը, ոչ միայն կրակի համար, այսօր է, հետաքրքիր է, որ ես երբ ապրում էի հենց այստեղ, Նորքում, իմ Նորքում, ընդորում իմ Նորքում պահպանված է դրեց մեկ մետրամոց մեծ տները, իրենց պատվարներում, այսօր պատվար են ասում, այսպիսի հորերում ձյուն էին պահում, և ամբողջ ամառվա ընթացքում մեկից մեկ մնում էր թար, ամբողջ մթերքը, և ահա հենց գուցե եվ սկայ ջրի տեղ է երեցյան պապանը, որտեղ շատ մեծ նաև ութունդիր թունդիրներ կան, վիրապներ, ահա այսպիսի երևի մի վիրապի մեջ է Գրիգոր Լուսավորչին են գցել, որի վրա և հետո արդեն կառուցել են, ահա տեսեք նույնիսկ աստիճաններ կա իջնով։ Այսպիսով եկեք մենք ամբողջացնենք, այսինքն մենք մեր թվարկությունից առաջ 10-13 հազարամյակներում ունեցել ենք այն ամենը, ինչ այսօր ունենք, ունեցել ենք կենդանիներ, պահել ենք գյուղատնտեսություն, հացահատիկ ենք մշակել, կավագործություն է եղել, այն ինչ որ ասել են չունենք, մենք ունենք, և այս ունենալով հանդերից մենք այսօր ցավում են, բայց այսօր Երևանում չունենք ոչ մի հնավայր, այսօր կարելի էր անգամ խանթարի տակից ինչ-որ մի բան պահել,
թող խոշոր լիներ, թող չգիտեմ ինչ լիներ, թող էշա մեդան լիներ, բայց լիներ այդ ուրույությունը, որ այսօր մեր երեխաների ընտանիք, ասենք տես այստեղից մենք այս են վերածվել, այս ենք արած։ Մենք լավ ենք ջարդում, լավ ջարդել ենք մեր բակիների և փառք կարոշմիտին և իր ամբողջ տեղագիտական ամբողջ այդ անձնակազմին, որ մեզ վերադարձրեց գոնե ճամփորդական այդ կառույցի տեսքը, ձևը, կառուցման ոճը, անունը, անգամ իսկապես անունը մենք կարողացանք և երբեք գրեք, բակինը պահպանական բարձ չէ, ինչպես ասել Հրաչ Հրաչարյանը, մենք արդեն իմացանք, բակինը երբեք զոհարան չի եղել, բայց Հրաչ Հրաչարյանը չէ կարող, որտեղ զոհա Ստեղան չի եղել, ես նորից բացեցի Խորենացին, նորից գրքում դրված այդ հատվածը մարժանի գերեզմանին, ընդամենը բադին են կարոցել, որտեղ անցորներին նրավիրել են պատարակի և որտեղ անգամ անցորները ենացել են, գիշեր օթելու տեղ են տվել։ Այսինքն դա չէ կարող զոհարանի վրա, զոհաստեղանի վրա այս մարդուն նրավիրել որպես գիշերելու։ Այնպես որ մենք ունեցել ենք և ընդամենը պետք է պետքանք։ Հիմա ես ուզեմ ձեր հարցերի պատասխան։ Ինչ հարցվոր ձեզ է հետաքրքրում։ Իսկ բակին բարից շատ ժողովուրդներ վերցրել են և աստված աստվածությունը, ռուսներն են, բոգն են, բհագան և շատ շատեր են, ինչպես նաև դից, մեր դին աստված չէ, մեր դին դից է նշանակում։ Մենք եղել ենք մեն աստված, մոնո աստված և հավանաբար Գրիգոր Սավորիչ այդ մասին իմանալով կամ չիմանալով լավ պայքարեց այդ ամենի դեմ, որտեղ գիրը ստացվեց, մնացած ամենը չորես ունեմ։ Նույնիսկ մենակ քրմապետների վերացրեց, ամբողջ անձնակազմին ինքը վերցրեց և օգտագործեց իր նոր հավատքի, նոր եկեղեցի,